Սրտիս դառնահեց հառաչանքների, վայն ու ողբաձայն աղաղակները, վերընծայում եմ քեզ, ով գաղտնատես, և իմ սասանված մտքի ճենճերող, իղձերի պտուղն ու բերքը դրած, անձս տոչորող թախծի կրակին, կամքիս բուրվարով առաքում եմ քեզ։ Սակայն կնայես նրան, ով գթած, ու կհոտոտես ավելի սիրով, քան պատարակն այն բոլորանվեր, որ մատուցվում էր ծխով թանձրաբարդ։ Ընդունիր հյուսվածք իմ այս կարճառոտ ու սեմ խոսքերի, բարեհաճորեն, ոչ թե բարկությամբ։ Բանական զոհիս մտքի խոհածուب, սենյակի խորքից սրտիս անցկությամբ, ելած կամավոր այս նվերը թող, ողջակից վելով պարարտակուտակ, ճարպի զորությամբ, բարձրանա ու քեզ հասնի անհապաղ։ Եվ աղերսախարն դատի մտնելս, քեզ հետ ովազոր, թող քեզ տաղծկալի, չթվա հանկարծ, ինչպես ձեռքերի կարկառում մի վեր, ամբարշտացած Հակոբի ցեղի, որի դեմ բողոք գրեց Եսային, կամ թե Սաղմոսի առակում հիշված անիրավությունը Բաբելոնի, այլ ընդունելի թող լինի այն քեզ, ինչպես սելովի խորանի անուշ խնկաբուրումը, դավթի նորակերտ խորանի, հանուն այն տապանակի, որն իր վերստին գերեդարձությամբ վերագտնումն է խորհրդանշում, ասես նաև իմ կորուսյալ հոգու։ Լսիր ինձ Աստված, դու որ Աստված ես, ամեն մի մարմնի, ամեն մի հոգու, ըստ դավանության Աստվածաշնորհի և երկայնամիտ ու բազմավողորմ ըստ Սուրբ Հովնանի, շնորհ արա ինձ, որով միալ կամքիդ բարեհաճությամբ ավարտի հասնի աղերսամատյանն այս ողբերգական, որ սկսել եմ։ Եվ մինչ այժմ ես, երբ ոտք եմ դրել այն ճանապարհին, որը տանում է դեպի պատրաստած օթևաններդ, արցունքներով եմ խոսքս սերմանում, երբ հասնի ժամը հնձի հավաքման, թող որ կատարյալ քավությամբ դառնամ գոհ ու բերկրալից, անտիր խրձերի երջանիկ բերքով։ Չտաս ինձ սրտի անորդի արգանդ Իսրայելի պես, ոչ էլ աչքերից համակ ստինքներ, ով ամենագութ, լսիր բանական աղաչավորիս, հզոր ողորմած, նախքան երկնքին, երկինքը երկրին, և սացորենին, գինուն ու ձեթին, իսկ սրանք բոլորն էլ Իսրայելին։ Երկնավորի աղերսն ուղված քեզ, թող որ ավելի ազդի իմ հոգուն, քան թե տարերին ապականացու։ Դու ստեղծող ես, իսկ ես միայն կավ, տարակուսվածից այս հետեծագին, աղերսանքների սկզբից հայտնիր կամքդ, բարեգութ, որ կարողանամ զորանալ այստեղ, որպեսզի երբ որ երկինքը վերին, իմ առաջ բացվի, չլինի հանկարծ, լույս վայելելուն անվարժ անամտել, մի մոմի նման, հալվելով իսպար ջնջվեմ մեջտեղից։ Սիրտ ու զրկվածից, ինչպես ասողն է գոչել աղոթքով, ուժ թալկաթացից և կյանք մաշվածից խղճի խայթերից, ոչ թե անձկությամբ ու տառապանքով քեզ որոնելուց։ Առավանդն իմ այս աղաչանքների և ողորմության շնորհները տուր, ընդունիր փոքրը այս տկարիցս և հզորիցդ մեծը շնորհիր,
Զորավոր դարձրու խոսքերը զղջման, ուղարկելով մեզ հոգի բարձունքից, քո աստվածաշունչային պատգամներով, որ զետեղել եմ այս մատյանի մեջ։ Ճշմարտությամբ լուսավորելով, առակով ասված խոսքը Եսայու, հաճիր բարերար, պարգևել մախվան արժանավորիս, իմ անարգաձայն պղնձի տեղակ, շնորհիդ ոսկին, անզարդ սևաթույր, իմ երկաթի տեղ, հրաշեք պղինձը Լիբանանի, որ օրինակն է առաքինության։ Ինչու կարծրացնես սիրտը եղկելուս անճար ահավոր, որ չթափանցի երկյուղդ այնտեղ, թող որ անվաստակ չմնամ փոքր այս աշխատանքից, ինչպես ժրաջան սերնացան ամուլ ամբերի հողի, թող չպատահի ինձ հանկարծ երկնել, սակայն չծնել, ողբալ, չարտասվել, խորհել, չառաջել, ամպել, չանձրևել, գնալ, չհասնել, քեզ ձայն տալ և դու ձայնս չլսես, պաղատել, սակայն անտեսված մնալ, կողկողել, սակայն դու չողորմես, աղաչել քեզ, բայց ոչինչ չշահել, զոհեր մատուցել, բայց չճենճերել, քեզ տեսնել, սակայն ձեռնունայն դուրս գալ։ Լսիր ինձ, նախքան ես կդիմեմ քեզ, ով միայն հզոր, մեղքերով ապրած օրերիս չափով, անվճար թողած, պատժի տուգանքը, ինձ չարագործիս, նոր տանջանքներով, վճարել մի տուր։ Փրկիր ինձ գթած, լսիր ողորմած, մարդասեր եղիր իմ հանդեպ, ներող, խնայող եղիր, ով երկայնամիտ, պաշտպանիր ապավեն, բարերարիր հզոր։ Ազատիր ամենակալ, կյանք տուր նորոգող, վերականգնիր ահավոր, լուսավորիր երկնային, բժշկիր հնարագետ, քավիր անքնին, պարգևատրիր առատաձեռն, շնորհազարդիր աննախանձ, հաշտվիր, անախտակիր, ընդունիր անվոխակալ, ջնջիր պարտքերս, ով օրհնյաբանյալ, երբ թշվառության պահին աչքերը սևեռած լինեմ ինձ սպառնացող զույգ վտանգներին, թող որ տեսնեմ քո փրկությունը, հույս ու խնամակալ, եթե հայացքս դեպի վեր հառած, դիտելու լինեմ ամենագրավ ուղին սոսկալի, թող խաղաղության հրեշտակդ ինձ պատահի սիրով, իսկ վերջին օրը շունչս արձակելիս, ցույց տուր երկնային երջանիկներից մի լուսաթռիչ ու մաքուր հոգի, որ հասնի ինձ մոտ սիրուտ պարգևով, նաև վախճանված արդարներից ինձ կարեկից հասցրու, հուսահատ օրս չարագործիս Տեր, քո անակնկալ բարին շնորհիր, ով բարեբանյալ փրկիչ բոլորի, հիվանդ ոչխարիդ որպես ուղեկից, չլինի որ տաս դժնդակ գազան, մեղքով մեռածից պարգևիր գթած, անապական կյանք ու կործանվածի սանր պարտքերից փրկությունը քո։